եւ որը որ արդյական է եւ դա հեստեմ ենք ամեն մեկս, բայց ցավոք սրտի ժամանակ առ ժամանակ մեր եսը, մեր հպարտությունը եւ մեր տարիների փորձը ոնց ասեմ, քնքի տալիս, որ խոստովում ենք, որ այսօր շատերը ես վիճակի մեջ են։ Կարդնեմ Սուրբ Գիրքը 53 Սաղմոսում ես ձեր համարներ ասի։ Ասում անզգամն ասեց իր սրտումը, թե Աստված չկա։ Նրանք ապականվեցան եւ գարշելի անորոշություններ արին։ Ոչ ոք չկա, որ բարին անի։ Այսօր անզգամությունը բերեք խոստովում ենք, որ պատելա շատերիս։ Որովհետև մեր ապրած կյանքը դա շատ տերևում է։ Անզգամնով է, այն ազնավորությունն է, որ չի տեսնում Աստծո ողորմությունը եւ Աստծո մեծությունը։ Եվ չի հավատում, որ ամենակարող Աստված իր պահելը պահում ու պիտի պահի մինչև կյանքի վերջակետը։ Բայց Երանի նրան, ով իր ժամանակավոր կյանքը անզգամությունով չի բռնվի։ Որովհետև բազմիցս, երբ որ խոսում ենք շատ եղբայրների եւ շատ քույրերի հետ հավատացյալ եւ շատ մարդկանց հետ, այդ մարդիկ ասում են, հնարավոր չի, որ մարդը ամբողջովին տրվի Աստծուն, ծառայի Աստծուն, բա մեր ընտանիքի մասին ով դիհոքսանի, մեր երեխեքին ով պիտի պահի, մեր կերակուրը ով պիտի տա, եթե ես չգործեմ, ով պիտի ինձ հասցնի, այսինքն դա արդեն ցույց է տալիս, որ դու, ես անզգամության մեջ եք եւ անհավատության մեջ եք, որը որ այսօր արդիական է եւ իրական է։ Բանը գիտեք, ամեն անգամ երկար աշխատելը չի, Դավետանի խոսքն ասում։ Այսօր իմ կոչս կայանում աննա, որ մենք ամեն մեկս մեր սրտին հարց տանք, որ այսօր ես կարող եմ վիճակի մեջ եմ, թե վիճակի մեջ չեմ։ Ելեմ ասեմ, շատերից եսը թույլ չի տալիս եւ տարիների փորձը թույլ չի տալիս, որ ասեմ, Տեր, ես անզգամության մեջ եմ։ Որ պարագան գալիս է, ես չեմ վստահում քեզ։ Պարագան գալիս է, որ ես տեսնում եմ, ինչ որ մի բան պակասեց ինձ, իմ կյանքի մեջ ես սկսում եմ խառնվել, քուճապի մատնվել։ Դա արդեն իսկ անզգամություն է, եղբայրիս եւ քույրս, ասում անզգամը ասեց իր սրտումը, թե Աստված չկա։ Միգուցե ես բերանով չարտահայտվեմ, բայց իմ արարքս, իմ գործս ցույց է տալիս, որ ես չեմ հավատում այդ Աստծո ամենակարողությանը։ Ասեմ դες, կարա գիտես ինչ ժամանակդ հատկացնես, դու շատ բաներ ձեռք բերես։ Այս ջուրը, որ հասել է ստեղ, հիմա բաժակը լցվել է, կարա դու էլ շատ լավ ծարավես, բայց երբ որ անզգամությունը պատես, կարա միակ ընդհատում անզգուշության հետևանքով այս բաժակը թափվի ու համ դու ծարավ կմնաս, ամեն աշխատածը եւ այն հավաքածը կարա այս ուրը։ Իսկ որպեսզի մենք այդ անզգամությունը չհասնենք եւ այդ անփութությունը չառաջանա իմ ու քո կյանքի մեջ, մեզ պետք է համաձայնվենք տիրոջ հետ ապրելու։ Իսկ եթե տիրոջ հետ կապրենք, Տերը իմաստություն կտա, որ ամեն ժամանակ մենք ամեն մեկս այս ժամանակավոր կյանքում ճիշտ ապրենք եւ ճիշտ քայլեր անենք։ Եվ իմաստություն կտա, որ դու ժամանակին այս բաժակը կվերցնես եւ կվայելես այս ջուրը, որտեղ Սուրբ Գիրքն ասում է. «Այգի կտան քեզ եւ չես վայելի»։ Շատ բաներ կան, ես ու չես վայելի։ Այսօր ցավոք սրտի մենք մեր ժամանակը շատ բաների ենք հատկացնում, բայց մեկ է տեսնում ես այդ հավաքածը, միակ ընդհարտում կարա ինչի դառնա եւ զրուանա։ Իսկ մեզ պետք է Աստծուն հավատանք, որտեղ ամենակարող Աստված կենթանի է։ Անկախ ամեն բանից քո հավատքից, ուզում ես հավատա, ուզում ես չէլի, Աստված քեզ պահելու, բայց վերջը պիտի հաշիվ տա։ Դրա մասին միտք առնենք։ Եվ ասման զգանն ասեց, Աստված չկա։ Իսկ այսօր տեսնում ես, որ գալիս է հարկը, ժամը, որ մարդ պիտի Աստծուն ծառայի եւ Աստծուն պաշտի եւ Աստված պաշտությանը պիտի հետեւի, ասում գիտես ինձ, ես ժամանակ չունեմ։ Իմ գործերս են շատ, իմ խնդիրներս են շատ, իմ հոգսերն են շատ։ Գնալով ավելի են շատանալու, եւ քո ես քույրս։ Չտվա թե Աստված պաշտությանը չհետեւեցիր, հավատացյալ չդառար, գործերդ պիտի հասնես, չես էլ հասցնի։
չես էլ հասցնի։ Ես վերջերս Սուրբ Հոգին անընդհատ ուշադրություն եմ դարձնում իմ մեջ, ես դա անընդհատ իմ վրա եմ ուշադրություն դարձնում։ Որ չլա թե որ այն Աստծո տված ժամանակը ես շռայլ եմ։ Որ հնարավորություն եմ ծառայելու, պաշտելու այդ Աստծո ժամանակը չշռայլ եմ։ Իսկ որպեսզի ժամանակը չշռայլենք, մենք պետք է համաձայնվենք Աստծո հետ ապրելու, համաձայնվենք մենք ժամանակ հատկացնենք Աստծուն ծառայելու։ Ես վերջերս բազմիցս Սուրբ Հոգի դրել եմ շատ տեղեր, խոսացել եմ այս ուղղությամբ, որ մենք պիտի ժամանակ հատկացնենք Աստծուն ծառայելու։ Մենք ժամանակ ենք հատկացնում մեր անձնականին, բայց որ հարկը գալիս է, որ ես պիտի Աստծուն ծառայեմ, դեմ Աստծուն ժամանակ չունեմ։ Իսկ ամենակարող Աստված գնահատում է միշտ, տեսնում է, թե որքանով ես դու կարողանում քո թանկ ժամանակը դու իրեն համար չխնայես։ Իսկ երբ որ դու ժամանակը քո թանկը չես խնայի Աստծուն, այս ժամանակը քեզ կենթարկվի։ Եվ ես ուզում եմ մեկի անունը, եւ շատ մարդկանց անուններ կարան տամ, բայց ես ուզում եմ մեկի անունը տամ, որի անունը Հեսու էր, որ գրված է Սուրբ Գրքում, ասում է Հեսուն ժամանակ էր հատկացնում այդ Աստծուն ծառայելու, եւ երբ որ հարկ եկավ, այդ ժամանակը կարողացավ Հեսուն կանգնեցնել, որովհետեւ գրված է ինչա, ասում է գրված է, ասա բարեկակ կանգ առ, եւ ասավ լուսին դու ես ինձ ձորում կանգ առ։ Այսինքն ինչ էր պետք, ինչ այսօր մեզ պետք, որ մենք, երբ որ մենք մեր ժամանակը թանկը չենք խնայում Աստծուն ծառայեցնելու, դու կարաս այդ ժամանակին թելադրես, ոչ թե դու կարաս, այլ ամենակարող Աստված կղեկավորես ժամանակը, այդ հավատա դրան։ Բայց մենք դրան չենք հավատում, անզգամությունն է սոր պատելա շատերին, ասում է ես ժամանակ չունեմ։ Ժամանակ չունես, այդ ժամանակը քեզ չի ենթարկվելու, ու դու այդ ժամանակի գերի դառնալու, ու այդ ժամանակը քեզ թելադրելու, ու այդ ժամանակը քեզ ծառայա դարձնելու, ու այդ ժամանակը քո օրը ծիծաղալու, ու այդ ժամանակը քեզ ձեռ առնելու։ Բայց երբ որ մենք ամեն մեկս կհամաձայնվենք Աստծուն ժամանակ հատկացնենք ծառայելու, պաշտելու, նվիրվելու, նրա խոսքը պահելու, դու կարաս այդ ժամանակի կանգնեցնես։ Գրված այս ձևի խոսքեր Հեսուի գրքից եմ կարդում, գրված է 10-րդ գլուխ, 12-րդ խոսք։ Այս մա այն ժամանակ Հեսուն տիրոջ հետ խոսեց այն օրը, որ Տերը ամորացների Իսրայելի որկանցը ձեռքը տվավ, և Իսրայելի առաջին ասեց, Աստծո ժողովրդի առաջ կանգնեց ու ասեց, և այդ ամենը անհավատ մարդիկ էլ տեսան։ Աստծո ասավ, արեգակ, գապավոնումը կանգնիր։ Գիտեք, սա մի քիչ մարդկային գաղափարի և մտածելակերպի մեջ չի տեղավորվում, բայց Աստծո կողմանը, երբ որ կմտնես Աստծո ներկայության մեջ, արդեն իսկ քո մտքի և քո մտածելակերպի մեջ կտեղավորվի։ Եվ ասում է, գապավոնումը կանգնիր, և լուսին Այեղոնի ձորումը կանգնիր, և արեգակը կանգնեց, և լուսին իր տեղը մնաց, մինչև որ ժողովուրդը իր թշնամիները վրեժ առավ, միթե սա ուղիղ գրքումը գրված չէ, և արեգակը երկինքի մեջ տեղումը կանգնեց, և չշտապեց մտնելու մեկ կատարյալվա չապ։ Եվ ասում է, արեգակը չշտապեց մտնելու մեկ օրվա չապ, իր տեղը մինչև Հեսուն հաղթություն չունեցավ։ Այսօր ինչը կանգնեց, եղբայրես, եղբայրես, ժամանակը կանգնեց, դա կարող է քո մտածելակերպի մեջ չտեղավորվի, բայց մտի Աստծո խոսքի մեջ ու կտենաս։ Բայց ինչքան ուզում ա մտածելակերպի մեջ չտեղավորվի, այսօր որ փետրվար ամիսը 29-ից ա, մեկը 28-ից, ասեմ ձեզ, այս արեկակը կանգնելու շնորհիվ ա, որ պակասել ա, թե մտա ոչ մարդը չմտածի, բայց գիտնականներն էլ տեսել են, որ սա մի հնեց երևույթ ա, որ մարդկային գաղափարի մեջ չի տեղավորվի։ Եվ ես Սուրբ Գրքով եմ խոսում, և գնացեք կարակ այն հազոր գիտնականներին հարցնեք, որ այս հրաշքը տեղի ա ունեցել։ Մենք ստեղ չգիտեմ, բաներ չենք սարքում, շոուներ չենք սարքում, և մեր ուզած համարները չենք կարդում, բայց իրականությունն ենք կարդում, որ ասում ա Հեսուն, իսկ դրա համար Հեսուն ինչ էր արել, նա ժամանակ էր հատկացրել, որ այդ Աստծուն ծառայի։ Այսօր ես քեզ ժամանակ կհատկացնես,
Աստուն ծառայես, այդ նույն Հեսուսն էլ ասում է գիրքերի և ցանկությունների Տեր, էլի մարդ էր, անձնավորություն էր, բայց այդ ժամանակը ենթարկվեց Հեսուսին։ Այսօր էլ Տեր ուզում է, որ նույն կարգավիճակը մեզ բերնես։ Այսօր էլ Հիսուս Քրիստոս ուզում է, որ դու քո թանկը չխնայես այդ Աստծուն։ Այսօր մի վարդյան թեև կծառայեցնես Աստծուն, քո ժամանակից այն թանկը, նա գնահատված է եղնելու։ Բայց կարաք ստեղ շատերդ խոստովանեք, որ քո հարազատիդ, բարեկամիդ թմար, ընկերոջը թմար, մտերիմի թմար, քո ժամանակը չես խնայել, ծառայել ես նրան, բայց սոր նա կարասի դու ինձ վարի ինչ ես արել։ Չի արժեքավորելու, բայց մեկն է արժեքավորելու, որի անունը Հիսուս Քրիստոսը։ Իսկ այսօր մենք պետք է խոստովանենք, որ շատ ժամանակ մենք ամեն մեկս անզգանությունն է մեզ պատել, ու ասում ենք, գիտես ինչ, եթե ես չաշխատեմ իմ ընտանիքի սովա կերակրելու, ասեն ձեզ մարդ կա գիշեր ցերեք աշխատմը, բայց ընտանիքը սովի մեջը, գիշեր ցերեք աշխատրմը, կներեք երևի տրակտերն ու դկան չաշխատի, ինչքան այդ մարդն աշխատի, բայց ընտանիքը սովի մեջը, դուք կարաք վկայեք ձեր հարևանների, ոնց ասեն ձեր բարեկամների մեջ կարաք տեսնեք, ես չեմ ասեմ մենք թամբարություն անենք, անհոգություն անենք, չաշխատենք, չգործենք, բայց աստվածպաշտությանը ժամանակ հատկացրա, որը կարևորը։ Երբ որ Հեսուսին էլ պետք էր, նեղության մեջ էր, դժվարության մեջ էր, նրան պետք էր լույս, որ հաղթություն ունենա, այդ ժամանակը ենթարկվեց այդ Հեսուսին և նա հաղթություն ունեցավ։ Եվ այդ ձևի շատ Աստծո մարդիկ, որ խոնարվեցին, համաձայնվեցին ապրելու Աստծո հետ, մինչև դու քեզանից չկտրես, մինչև դու քո ժամանակի չզողաբերես, դու չես կարող Աստծո ժամանակի մեջ տեղավորվես։ Իսկ ամենակարող Աստված կանգնում է այն մարդկանց կողքը, ովքեր որ կարողանում են իրան ժամանակից կտրեն, որպեսզի Աստծո ժամանակի մեջ տեղավորվեն։ Այսօր դու քեզ չխապես, ես էլ ինձ չխապեմ, որ Աստված իմ ժամանակի մեջ տեղավորվի քավլիցի, այդ բանը չի տեղի ունեցել ու տեղի չի էլ ունենալով, որտև ամենակարող Աստված այնքան մեծը, բայց այնքան էլ նաև խոնարհ, որ տեսնում է, ովքեր որ իր ժամանակի մեջ տեղավորվում են, նա նրանց կողքը կանգնած է եղել, այն կյանքի ամենադժվար պահերի, կյանքի ամենայն կրիտիկական պահին և ծայրահեղ պահերին նա կանգնած է եղել։ Իսկ մարդը, հավատացյալը, ու շատ մարդիկ չեն հավատում դրան, չհավատացիր, էլ Աստված քեզ պահելու, բայց վերջերը պյասի ես քեզ տվել ես հնարավորությունը, բայց դու չօգտագործեցիր։ Բայց եթե դու ուզում ես Աստծունը Աստծուն տաս, որտեղ Սուրբ Գիրքը կարդում ենք, ասավ Աստծուն Աստծուն տվեք, կասին էլ կասին, իսկ մարդն այսօր գիշեր ու ցերեք, կասինն ամենակարծն է, ու չես էլ հասցնելու կասին տալու, բավարարելու, ավականացնելու, բայց եթե որ Աստծուն Աստծուն կտաս, այդ կասին էլ գող կեղնի, ամենակարող Աստված է ավելի գող կեղնի, և կյանքի դժվարին նեղության պահերին նա քո կողքը կանգնած կեղնի։ Ստեղ կարող է շատերդ բժշկի գնացած եղնեք, բժշկի քեզ ժաման հատկացնեմ, եթե դու այդ ժամի մեջ չտեղավորվեցիր բժշկի, ուրիշ նա քո ժամը արդեն ինչ անեմ, մտնեմ, ուրիշ նա մտնեմ քո տեղը, ուրիշ նա բժշկություն ստանեմ։ Օրինակ, եթե ասպա վաղը ժամը 12-ին, ստեղ ներկա եղնես, կամ ես ինչ վայր եղնես, կամ ես ինչ հիվանդանոցում եղնես, դու ինչ ես անում, ինչ ենք անում, եղբայրիս և քույրս, մեր գործերը հնենց ենք դասավորացնեմ, որ այդ բժշկի ասած ժամին տվյալ վայրեմ ներկա եղնենք, եթե հիվանդանոցում ներկա եղնես, որպեսզի բժիշկը քո, ոնց ասեմ, որ ինչ հասանելի դեղա, չգիտեմ, խմելու բանա, ինչ որ իսա, որ քեզ ներկայացնի, որ դու խմես, թե մի կսմես, թե մի չգիտեմ, ինչ ես անեմ, որ դու բժշկություն ստանաս, իսկ չես գնա այդ ժամին, այդ ժամի մեջ չես տեղավորվի, բժշկություն չես ունենա, ստեղ ով ա տուժողը, բժիշկը, թե հիվանդը, հիվանդն ա տուժողը, իսկ այսօր մենք ամեն մեկս հոգու հիվանդներ ենք, իսկ եթե ուզում ես հոգևոր բժշկություն ստանաս, քեզ պետք է, ինձ պետք է, որ Աստծու ժամանակի մեջ տեղավորվենք, իսկ Աստծո ժամանակի և Աստծո ուզածի մեջ տեղավորվելու համար,
Այս ժամանակով որում դու պիտի համաձայնվես, դու պիտի դես դասավորես քո նպատակը տենը պետք եղնի որ տեր հնեց անեն, որ ամեն ժամանակ քո ասացի մեջ տեղավորվեմ, քո խոսքի մեջ տեղավորվեմ, քո խոսքի գետնովը չտամ, քո ասացը պահեմ ու կատարեմ, երբ որ կպահես ու կկատարես, այդ ամենակարող Աստված ես լույսը, որ կբացվի, նա այսօրվա քո ցանկը, քո դեղամիջոցը կներկայացնի, որ ես ձև ապրես և ճիշտ աեղնելու, համեր ժամանակավոր կյանքը ճիշտ քայլեր կանես և փոսը չես ընկնի, և վերջոր ամենագերագույնը և ամենակարևորը հավիտենական արքայությունը կմտնես։ Իսկ այսօր անզգամությունը պատելա մարդիկ չեն հավատում, չեն հավատում ու չեն վստահում, գիտե թե եթե այսօր ես ինչ բանն էլ ձեռք բերեցի, վերջ, ուրեմն հասա իմ նպատակին։ Կամ եթե ես բանը ոնց ասեմ, ես չարեցի, ես գործը, եթե ես որ ձեռից ես գցեցի, սովաս կմնա։ Այդ գործիդ եկամուտը նա քեզ կարա մի օր պայի, երկու պայի, մի ամիս պայի, մի տարի պայի, բայց նա քեզ չի կարա հավիտենական պահի։ Իսկ հավիտենական պահողը դա Հիսուս Քրիստոսը։ Մենք բերեք խոսքով մենակ ամեն ինչ ասենք, այլ մեր ապրած կյանքով ամեն ասենք։ Որովհետև բանը գիտես այսօր հաջողակ եղնելը չի, կար այսօր հաջողակ եղնես, այդ մի բանը քեզ միակ ընդհարդ պահի, բայց Հիսուս Քրիստոսը նա հավիտենական է քեզ պահելու։ Իսկ այսօր շատ հավատքի մարդիկ անզգամության մեջ են, որ խոսում է, շփվում է, շատ մարդկանց ասում է, հնարավոր բան չի, հնարավոր է, դա խոստովանում եմ, որ իմ ուղեղիս հասանելի չի, իմ մտածելակերպին հասանելի չի, խոստովանվի ու կտեսնես Աստծո գործը, երբ որտեղ Հիսուս կբացի քեզ այդ մեծությունը, որ ինքնապահողը, ինքնա քեզ տնորինողը և ինքնա քո իր ձեռքերով քեզ պարում ու տալիս ուժ կարողություն, այն ժամանակ դու քո թանկ ժամանակը չես խնայի այդ բժշկի ժամանակի մեջ տեղավորվելու համար, իսկ երբ որ կտեղավորվես բժշկի ժամանակի մեջ, որի անունը Հիսուս Քրիստոսը, այս ժամանակավոր կյանքը ունես, քայլ կանես, որ ես լցրածդ բաժակը կարաս ճիշտ ժամանակի ունես, բայց որ ես լցրածդ բաժակը փայփայցի փայփայց ամյակ ընթարկը, մի անզգուշություն և իմ տարիների հավաքածը միակ ընթարկը կարա ինչի դառնա, իսկ որպես այդ ինչի չդառնա, չզրոանա և ճիշտ օգտագործես ամեն բան, քեզ պետք է, պետք է Հիսուս Քրիստոս հետ ապրել։ Ոտ երևութաբանները ես դրանք չեմ հավատում ժողովրդին, ասում են թե ծներ, փոթորիկներ, քամիներ ու մարդիկ խառնվել էին, ամեկ իրա գործիներ, բայց եղանակները տեսնում ես գնալով ավելի ատակա, դա ոտ երևութաբաններն էին ասում, բայց երկինքին ինչ էր ասում, հավատա Հիսուսին, Հիսուսին դու չգիտես այսօր որ հավատացյալի խաթրա, որ հոգևորի խաթրու ասված այսօր է տվել, դու չգիտես, բայց ամենակարող թե Հիսուս Քրիստոսը գիտի։ Անհավատնել ա վայելը վեսօրը, բայց վերջորդ պիտի պահանչի ասետի, ես ես հավատացյալ ես Քրիստոնյայի պատճարով, որ ինքը իր ժամանակը չեր խնայեմ ինձ ծառայեցնելու, ես այս ժամանակը տվեցի, համ այս ժամանակը վայելեց ամեն հավետենությունը պիտի վայելի, բայց կար այսօր դու վայելես ես արեգակը, բայց վերջի օրը երբ որ կանգնես տիրոջ առաջ ասես, գիտես ես ժամանակ չունեի, զորով եղանակ էր եղել, զորով մի չգիտեմ բան էի ուզում հասնեմ առաջ գցեմ, պիտի ասի այս ես սրա խաթրու տվել էի, դու էլ օգտվեցիր, բայց դու չգնահատեցիր, բերեք գնահատողը ունենք և անզգամությունը մեզ չպատի, Հիսուս Քրիստոս կենդանի է հավատացել, Հիսուս Քրիստոս կանգնում նրանց կողքի, ովքեր որ այսօր իրանց թանկ ժամանակը չեն խնայում Աստծուն ծառայեցնել, թանկ ժամանակդ չես խնայում քո ընտանիքի մար, քո երեխի մար, քո զավակի մար, քո բարեկամի, քո ընկերոջի մար, բայց նա կարա վերջում չգնահատի, բայց մեկն է որ նա գնահատում է, որի անունը Հիսուս Քրիստոսը, ժամանակդ հատկացրու Աստծուն ծառայելու, ոչ ժամանակավոր կյանքը անզգամություն էլ քեզ չի պատի, կհավատաս, որ բանը գիշեր ցերեք, աշխատելն ու ձգտելն ու չգիտեն ինչեր ինչեր հավաքելը չի, կարևորը
Իսուս Քրիստոս հետ ապրելն է, այդ աշխատածը տել եմ ասում, կարա մի օր վայելես, 10 օր վայելես, լավ ես ստարի ես սիզոնի խոպանից լավ եկար, մի 6 ամիս կոզացով ապրի, բա հետո ինչ եղմերով, հետո նորից նույնը պիտի տարած, բայց երաններան, ով որ Իսուս Քրիստոսին կապավինի, նա ոչ թե 6 ամիսը, այլ անսահմանափակ, դա է Աստծո գործը և Աստծո ողորմությունը, թող Տերը օգնի, Տերը զորացնի, և եթե այսօր մեկը կա, որ իրա եսը թույլ չի տալիս, որ խոստովանվի, որ շատ տեղերը անզգամությունն է պատել իրան, խոստովանվի, զղջա ապ աշխարհի, որտեղ Տերն էստեղ ներկա է, Տերն էստեղ ներկա է և ուզում է բժշկություն անի, և ուզում է, որ ամեն մեկս հավատանք իրա խոսքին, իսկ հավատքի մակ պետք է, ինչ անենք, քայլ անենք, համաձայնվենք, ոչ թե մենակ լսենք, այլ քայլ անենք, քայլ արա, ու կտեսնես Աստծո փառքը, ամեն. Աբդուկ